Բարի օր բոլորին, ես կարծում եմ, որ ասել ավելին, քան ասեցին սեփականատերերը, ունեզրկված սեփականատերերը հնարավոր չի։ Այնինչ կարող են ասել փաստաբաններ իրավական տեսակետից, ասեցին այն բոլոր փաստաբանները, ովքեր որ մասնակցել են գործերով, պայքարել են 8, 9, 10 տարի։ Ես կարծում եմ, որ ամենակարևոր խնդիրը, որ մենք այսօր կարող ենք բարձրաձայնել, փաստել, որ այս ամբողջ համակարգի մեջ, այս ամբողջ գործընթացի մեջ ներգրաված են եղել բոլորը, ազգային ժողով, նախագահ, կառավարություն, քաղաքապետարան, դատարան, դատախազություն, քնչական մարմիններ, այս բոլոր մարմինները հանցավոր համագործակցությամբ ունեզրկել են, հետապնդել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Այս խնդրի լուծումը կարող է լինել միայն մեկը։ Այս խնդրի լուծումը կարելի է լինել միայն քաղաքական գնահատական տալը, որովհետև եթե մենք չտվեցինք քաղաքական գնահատական, մենք հնարավորություն չենք ունենալու այս բոլոր գործընթացներին տալ պատշաճ օրինական լուծումներ։ Հարգելի ազգային ժողովի պատգամավորներ, ես տեսնում եմ ներկա են, ես շատ մեծ sense չգիտեմ վատ վիճակում եմ հայտնվում, երբ որ լսում եմ, ինձ ասում են, այս օրենքը չկա, այս օրենքով չի կարգավորվում։ Մի ասեք այդպիսի բան, որովհետև դուք հեղափոխական ուժ եք, եթե օրենքը չկա, ուրեմն օրենքը պիտի ստեղծվի, ուրեմն օրենքում պիտի կատարվի փոփոխություն։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին չի կարող հեղափոխությունից հետո գտնվել այնպիսի վիճակում, որ իր իրավունքները խախտված մնա։ Չի կարող այդպիսի բան լինել, որ այն դատավորները, ովքեր հանցագործներ են, այն դատախազները, ովքեր որ հանցագործներ են, այն քաղաքապետները, ովքեր հանցագործներ են, փոքր մանր մունը դրվագներով ինչ-որ բաներ իրանց մեղադրանքներ առաջացնի, չի կարող այդպիսի բան լինել։ Դուք ուզում եք, ես հասկանում եմ դուք ինչ եք ասում, այո, այսօրվա օրենքով դա հնարավոր չի, այսօրվա օրենքը դա թույլ չի տալիս, բայց շատ հայտնի միտ կար, նորից ներողություն, ես ռուսերեն պիտի ասեմ, ասում եմ, «Дайте мне точку опоры, я переверну весь мир»։ Ձեր հիմքը, այն հենքը, որով դու պիտի այդ օրենքներում փոփոխություններ կատարեք, լինելու է հենց այդ քաղաքական գնահատականը։ Ես հասկանում եմ, որ դա շատ դժվար է, ես հասկանում եմ, որ դա շատ ծանր հետևանքներ պիտի լինի, բայց դուք ստիպված եք լինելու, այլ տարբերակ չկա։ Եթե Հայաստանի Հանրապետ, եթե դուք իսկապես կարող ենք հեղափոխական գաղափարներ, եթե իսկապես ցավում եք Հայաստանացյան քաղաքացիների համար, ուրեմն դուք ստիպված եք լինելու տալ այդ գնահատականը։ Մենք էլ ձեզ թեմոտ ինքուք ժողովուրդ ասում, ախ ինչս եք վախենում, սենց լեգիտիմություն ունեցող պարլամենտը ոնց կարա ինչ-որ բանից վախենա։ Մի խոսքով, ոնց որ ձեր մեր վարչապետն ասում, «Դուխով ժողովուրդ ջան, ինչ որ պետք է, մենք էլ ձեզ կաջակցենք»։ Մենակ թե ճիշտ ճանապարհին Հայաստանացյան քաղաքացին չի կարող մնալ նույն հոգեվիճակում, նույն ապրումների մեջ, որը ունեցել է սրանց 10, 20, 30 տարի առաջ։ Շնորհակալություն։